քննարկում ենք հարց համար 22-ը ներդրումային սոցիալական ծրագրին հավանություն տալու GM Construction սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը ուղղակի վաճառքի ձևով հողամաս օտարելուն համաձայնություն տալու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն նախագծով նախատեսվում է համաձայնություն տալ Երևան քաղաքի վարչական տարածքում գտնվող Երևանի շինարարների փողոցի 23/9 հասցեի համայնքային սեփականություն հանդիսացող 0.02 հեկտար մակերեսով հողամասը բազմաբնակարան բնակելի շենք կառուցելու նպատակով GM Construction սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը ուղղակի վաճառքի ձևով օտարելուն եւ հավանություն տալ ընկերության կողմից ներկայացված ներդրումային սոցիալական ծրագրին։ Ներդրումային ծրագիրը բաղկացած է թվով 2 բազմաբնակարան բնակելի շենքից եւ իրականացվելու է 2 փուլով։ Առաջին փուլում ընկերությունը պարտավորում է սեփականության իրավունքով իրեն պատկանող շինարարների փողոց 23/1 հասցեում կառուցվող բազմաբնակարան շենքից տրամադրել մոտ 2000 քառակուսի մետր մակերեսով բնակելի տարածք շինարարների փողոց 23 հասցեում բնակվող 3-րդ կարգի վթարային շենքի բնակիչներին վերաբնակեցնելու նպատակով։ Այս փուլում նախատեսվում է կառուցել 11556 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով 18 վերգետնյա եւ 2 ստորգետնյա հարկ ունեցող բազմաբնակարան բնակելի շենք, որն ունենալու է 94 բնակարան եւ 22 ստորգետնյա ավտոկայանատեղի։ Երկրորդ փուլում արդեն նախատեսվում է ապամոնտաժել շինարարների փողոցի 23 հասցեում գտնվող 3-րդ կարգի վթարային շենքը եւ տեղում կառուցել 16408 քառակուսի մետր մակերեսով 18 վերգետնյա եւ 2 ստորգետնյա հարկ ունեցող բազմաբնակարան բնակելի շենք։ Այս փուլը նախատեսվում է սկսել օրենսդրությամբ սահմանված կարգով շինարարների փողոց 23 հասցեում գտնվող 3-րդ կարգի վթարային շենքի բնակիչներին վերաբնակեցնելուց կամ համապատասխան փոխհատուցում տալուց հետո։ Պարոն վարչապետ, ուզում եմ նշել, որ այս ծրագիրը շատ կարևոր է Երևան քաղաքի բնակֆոնդը թարմացնելու համար, որովհետև սա կարող է լավ նախադեպ դառնալ եւ մասնավորապես շինարարների փողոցի եւ ընդհանրապես Չերյոմուշկա թաղամասի ու 60-ական թվականներին կառուցված մեր բնակֆոնդը թարմացնելու ուղղությամբ աշխատանքներ կատարելու համար սա լավ նախադեպ է եւ եթե հաջողի մենք կարող ենք առաջիկա տարիներին Երևանի բնակֆոնդը թարմացնելու լայն հնարավորություն ստանալ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ըստ էության այս ծրագիրը նույնպես մեր բավական երկարատև քննարկումների արդյունք է։ Մենք այս հարցի քննարկումը սկսել ենք 2019 թվականին, հիմա ես մտածում էի, թե արդյոք բավարար արագություն է սա հարցի լուծման առաջին փուլ մտնելու համար, թե ոչ, երևի ոչ, բայց եթե 2020 թվականի առանձնահատկությունները հաշվի առնենք, ամեն դեպքում ինչն է էությունը հարցի Երևանում եւ Հանրապետությունում կան բազմաթիվ վթարային շենքեր եւ այդ շենքերը կառուցվել են ժամանակին պետական միջոցներով խորհրդային միության ժամանակներում եւ այդ շենքերը բնականներ այժմ հանդիսանում են քաղաքացիների սեփականություն քաղաքացիները ակնկալում են որ պետությունը որևէ ձևով աջակցի որպեսզի իրենց բնակֆոնդը, այսինքն վթարային բնակֆոնդի փոխարեն ունենան նորմալ բնակֆոնդ։ Բնականաբար պետությունը այսօրվա պայմաններում եւ այսօրվա տրամաբանության մեջ չի կարող այդ ծավալի բնակարանաշինություն իրականացնել։ Եվ հետեւաբար գաղափարը կայանում էր հետեւյալում. սկսել Երևանից հետեւյալ տրամաբանությամբ, որ շինարարական ներդրումային հետաքրքրություն ունեցող տարածքներում գտնվող վթարային շենքերի տարածքները հատկացնել ներդրողին կառուցապատման համար, այն պայմանով, որ ինքը կապահովի քաղաքացիների այդ շենքում ապրող քաղաքացիների ժամանակավոր տեղափոխումը այլ բնակելի տարածք եւ նոր այդ տեղում շենքը ապամոնտաժելու եւ նոր շենք կառուցելուց հետո այդ նախկինում այդ տարածքում բնակված ընտանիքներին կհատկացնի նոր բնակարաններ
թվում է թե շատ պարզ մեխանիզմ է, բայց ինքը իրականում ունի բազմաթիվ բարդություններ եւ այս բարդությունները լուծելու մեջ է, ինչպես ասում են, մանրուքների մեջ է խնդիրները։ Ես ինչ որ բան սխալ շարադրեցի ասվածի մեջ, համեցեք։ Սխալ չէ, պարոն վարչապետ, դուք ներկայացրիք մեր քննարկումների տրամաբանությունը, սակայն քննարկումների արդյունքում եկել ենք նրան, որ ընկերությունը եւ բնակիչը իրավահարաբերությունները իրար հետ են կարգավորում։ Բայց նաեւ պայման կա, որ պիտի քաղաքացիների պահանջները բավարարվեն կամ բնակֆոնդի տեսքով, կամ փոխհատուցման տեսքով։ Հա, այսինքն քաղաքացին կարող գումար ուզի գնա ուրիշ տեղ։ Միևնույն ժամանակ բնակելի տարածքը ժամանակավոր չի լինում, քանի որ գտնվում է նույն հատվածում, նոր կառուցվող շենքում տրամադրվում է, հետո այնտեղ լինելու է նաև խաղահրապարակ եւ այլն եւ այլն։ Ժամանակավոր բնակ տարածք չենք տրամադրում, միանգամից տրամադրում ենք կառուցված տարածքը։ Հա, ուրիշ շենք, այսինքն ինքը մի հատ շենք կառուցած պատրաստ ունենում, հա։ Այո, պարոն վարչապետ։ Հին շենքի բնակիչներին տեղափոխում, պայմանավորում կամ այդ շենք կամ փոխհատուցում մարդիկ գնում են ուրիշ տեղ են բնակարան ձեռք բերում, եւ հին շենքի տարածքը ուղղակի ինքը վերցնում է եւ նոր կառուցապատում իրականացնում։ Ընդհանուր առմամբ այդ տրամաբանությունը մի փոքր այլ նրբություններով։ Շատ լավ։ Եվ հիմա ծրագիրը պիտի մեկնարկի։ Եթե այս կոնկրետ ծրագիրը հաջողությամբ իրականացվեց, սա նշանակում է, որ գործարկվել է մեխանիզմ, որով առնվազն առաջին փուլում Երևանի վթարային շենքերի խնդիրը կլուծվի, իհարկե հույս ունենք, որ նաև զարգացումները կբերեն նրան, որ մենք նաև մարզերում կունենանք այսպիսի զարգացումներ, մենք մեր մարզերում նույնպես ունենք այդպիսի խնդիրներ եւ եթե մեխանիզմը սկսեց աշխատել, այդ մեխանիզմով գործնականում կարող ենք ասել, որ ռազմավարական առումով հարցը լուծման ռելսերի վրա է դրված։ Համեցեք հարցեր, դիտարկումներ, համեցեք պարոն Ջանջուղաց։ Շնորհակալություն։ Խորհրդային տարիներին իսկապես մեծ աշխատանք անելու արդյունքում այդ խնդիրը լուծվել է եւ հասարակական հարաբերությունների փոփոխությունից հետո ցավոք մտածողությունը շարունակում է մնալ դեռ խորհրդային ժամանակահատվածի տրամաբանության մեջ եւ թեպետ կա սեփականություն եւ ճանաչված է այդ սեփականությունը նաեւ ընդհանուր բաժնեմասային, այսինքն ընդհանուր օգտագործման տարածքների համար, բայց դրա անկալումը դեռևս շարունակում է մնալ այնպես, որ դա ըստ էության պետության սեփականությունն է ավաղ, բայց ենթադրվում է, որ սա ժամանակավոր հարց է, որտեղ երբ որ այսպիսի ճանապարհով լուծումներ տրվի եւ նույն օգտագործողին, շահագործողին մոտ փոխվի վերաբերմունքը եւ ընկալումը, սա կդարձնի արդեն այդ սեփականության նկատմամբ նաեւ հոգ տանելու առիթ եւ հիմք, որտեղ այլապես մենք կունենանք այն խնդիրը, ինչ որ այսօր ունենք մշտապես, այսինքն կա այն նախկին ժամանակահատվածից մնացած ընկալում, որ պետությունը պիտի կառուցի եւ պետության միջոցով պիտի կազմակերպի ամբողջ շահագործման գործընթացը, ինչը բերել է բնակֆոնդի այսպիսի մաշվածության աստիճանի։ Հիմա սա լավ ճանապարհ է ենթադրաբար, որպես մոդել օգտագործվի եւ հետագայում այդ խնդիրը լուծվի ոչ միայն ֆիզիկապես եւ միանվագ, այլ ինքը վերածվի ինքն իրեն աշխատող մեխանիզմի եւ հնարավորություն ունենանք ունենալ ավելի լավ ֆոնդ։ Բայց քանի որ ոչինչ հենց այնպես չի լինում, նաեւ մի խնդրի մասին եմ ուզում հիմա նշում անել, ոչ թե այս պահին հենց այս որոշման հետ կապված, այլ նաեւ առաջարկ, որ հաշվի առնվի հնարավոր հարկային հետևանքները այս ամբողջ գործարքների արդյունքում։ Արդյոք դրանք հաշվի առնված են, թե ոչ այս պահին կդժվարանամ ասել, բայց բոլոր դեպքերում պետք է դա հաշվի առնելով գործարքները մինչև վերջ հասցվի, որպեսզի հետո փաստի առաջ չկանգնենք։ Դա տեխնիկայի հարց է, կարծում եմ, եւ իր լուծումն ունեցող խնդիր է։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Ջանջուղազյան, այլ դիտարկումներ չկան, ձեր ասացի համեցեք պարոն Ղուլյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ուզեի տեղեկացնել, որ կոմիտեի կողմից իրականացված ուսումնասիրությունների եւ ձեր հանձնարարությամբ արդեն ճշտումների արդյունքում այսօր հանրապետությունում մենք ունենք
600-ից ավել 3-րդ, 4-րդ կարգի վթարային շենքեր, մոտ 95, որից մոտ 95-ը 4-րդ կարգի է։ Դրանց զգալի մասը գտնում է Երևան քաղաքում, Գյումրիում, Շիրակում եւ Լոռիում։ Եվ նման ծրագրերը շատ կարևոր են եւ այդպիսի ծրագրերի նաեւ ներդրումային առաջարկներ կան նաեւ այլ կառուցապատողների կողմից։ Միաժամանակ կուզեի տեղեկացնել ձեզ, պարոն վարչապետ, որ կոմիտեի կողմից մշակվել է եւ շրջանառվել եւ այսօր կառավարությունում է գտնվում արդեն վթարային շենքերի վերականգնման ուղղությամբ, վթարային ֆոնդի վերականգնման ուղղությամբ կառավարությամբ իրականացվելիք քայլերի վերաբերյալ հայեցակարգը, որը նաեւ ընդունելու պարագայում կսահմանի այն քայլերը եւ այն մոտեցումները, որ պետք է պետության կողմից իրականացվեն նման դեպքերում։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Այլ հարցեր, դիտարկումներ չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ընդգծել, որ այսօրվա կառավարության նիստին ներկա են հանրապետության մարզպետները եւ մենք առաջիկայում այդ պրակտիկան կշարունակենք։ Ընթացած միջավայր այսօր տենց միջավայրին ծանոթացա մեր գործընկերները, հետագայում կարծում եմ ավելի ակտիվ եւ արդյունավետ կդարձնենք նրանց մասնակցությունը։ Ուրախ եմ ձեզ տեսնել, պարոնայք մարզպետներ, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված։ Շնորհակալություն։